Միացիր Սպինոպոլիային, նետիր զառերը եւ տար քո Porsche-ն, Range Rover Velar-ը, Mercedes-ը, BMW-ն եւ անսահմանափակ iPhone-ներն ու FreeSpin-ները։ Օրական 1 անգամ նետիր զառերն անվճար։ Աջարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Այսօր մայիսի 8-ն է, Շուշիի ազատագրման օրը։ Ազգային ժողովում Շուշիի ազատագրման օրվա կապակցությամբ պատգամավորները ոտնկայս են ծափահարել։ Բայց օրակարգի սկսվելուն պես կրկերը բորբոքվեցին։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի եւ իմ քայլական պատգամավոր Սասուն Միքայելյանի միջև նախ վեճ սկսվեց լեզվակրիվ, այնուհետև վերաճեց ծեց կրթուքի։ Չնայած ազգային ժողովի նախագահը նիստը հետաձգեց կրքերը հանդարտ տեսնելու համար, սակայն պատգամավորների վիճաբանությունը շարունակվեց նաև դրանից հետո։ Տեղի ունեցածի վերաբերյալ այս պահին տաղավարում զրուցելու եմ փաստաբան Նորայր Նորիկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նորիկյան։ Բարև ձեզ։ Այքես Թավշյա եւ Սիրո հեղափոխություն։ Ինչ էր տեղի ունեցածը։ Շնորհակալ եմ Արգելյանը հրավերի եւ հարցադրման համար։ Մինչև ձեր հարցին պատասխանելը, թույլ տվեք իսրտե եւ ջերմորեն շնորհավորել մեր ժողովրդին Շուշիի փառապանց հաղթանակի եւ այդ հրաշագեղ քաղաքի ազատագրման համար։ Ամեն անգամ Շուշի այցելելիս ես փառավորվում եմ եւ իսկապես հպարտության զգացում եմ սպատում, որ ես այն ժողովրդի մասնիկն եմ եւ այն սերնդի ժամանակակիցը, ում պատիվ է ընձեռվել ազատագրել այդ փառայախ քաղաքը։ Ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրացված հարցին, ցավոք սրտի ես ուղիղ եթերով դիտում էի ազգային ժողովում տեղի ունեցած այսօրվա խայտառակությունը, այսօրվա ամոթալի իրադարձությունները։ Վերնշված կապակցությամբ կարող եմ արձանագրել հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական մտքի ճգնաժամ է։ Եթե պարլամենտում տեղի չի ունենում քաղաքական օրակարգի ձևավորում, եթե բանավեճ չկա Հայաստանի ապագայի վերաբերյալ, եթե Հայաստանի խորհրդարանում քաղաքական օրակարգ չի ձևավորվում, բնականաբար եւ ցավոք սրտի մենք այսպիսի տեսարաների ականատես ենք լինում եւ դժբախտաբար, եթե այսպես շարունակվի, կշարունակենք ականատես լինել։ Բայց գիտեք ինչ, այս ազգային ժողովը նախորդներից տարբերվում է մի առանձնահատկությամբ եւ սպეციფიկայով, որ սա մեր ժողովրդի կողմից ընտրված ազգային ժողովն է։ Եթե նախորդ ազգային ժողովները դրանք 10,000 դրամանոցների, բռնությունների, իշխանության վարչահրամայական մեթոդների, ընտրակեղծարարության արդյունքով ձևավորված ազգային ժողովներ, ժողովներն են, այս ազգային ժողովը լեգիտիմ ազգային ժողով է։ Սա նշանակում է, որ մենք գործ ունենք առավել խորքային խնդիրների հետ, առավել գլոբալ մարտահրավերների հետ, եւ այդ մարտահրավերները վերաբերվում են մեր հավաքական ազգային վարկաբանությանը, մեր պետական մտածողությանը եւ պետական ինստիտուտների նկատմամբ ունեցած մեր հարգանքին եւ պատկերացումներին, մեր արժեհամակարգին, մեր մշակույթին։ Սրանով հանդերձ հարգելի Աննա, թույլ տվեք արձանագրել, որ այնուամենայնիվ իմ խորին համոզմամբ որևէ քաղաքակիրթ երկրում քաղաքական մեծամասնությունը, այլ կերպ ասած քաղաքական իշխանությունը պետք է դրսևորի զգոնություն, ստապություն, որոշումների կայացման գործընթացում զսպվածություն, քաղաքական համդուրժողականություն փոքրամասնության նկատմամբ։ Քաղաքական մեծամասնությունը պետք է համդուրժող եւ հարգալից լինի այլակարծության նկատմամբ։ Իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունում երբեմն մեծամտությունը, այսպես ասած, անպարտելիության սինդրոմը, թվյացալ հզորությունը, ոչ թե իմ կարծիքով, այլ իմ խորին համոզման, բոլորին տարել է կործանման, եւ այս հարցում որևէ բացառություններ չեն լինում։ Այս իմ կարծիքով այսօրվա քայլը, ես քիչ առաջ դիտում եմ նաեւ վարչապետ Փաշինյանի արձագանք, այսօրվա իրադարձությունների գնահատականը, ի պատիվ վարչապետի նա իսկապես դատապարտում է իրենց այսօրվա վարկագիծը եւ նշում եւ արձանագրում, որ բռնությունը որևէ տեղ չունի։ Սրանով հանդերձ ես ուզում եմ արձանագրել, որ երբ որ քաղաքական մեծամասնության կողմից արվում են արդարացումներ կամ տրվում են պատճառաբանություններ, որ տրվել են իրենց սադրանքի, դուք որևէ մեկը, որևէ պայմանում, որևէ ձևով սադրանքի տրվելու իրավունք չունեք, որովհետև երբ որ դուք տրվելու եք այսպիսի սադրանքների, դուք ինքներդ երկարացնում եք նախորդ քաղաքական ռեժիմի լեզուները եւ նրանց ներկայացուցիչների լեզուները։ Եվ ինձ համար իսկապես աբսուրդ է, երբ որ այսօր ես տեսնում եմ գնահատականներ մարդկանց, ովքեր այս համակարգի, այս մշակույթի ներդրողներ են եղել Հայաստանի Հանրապետությունում, որոնց ասենք շմայսական քաղաքականությունն է, հիշում եք Ալլերաղացի Լովիկի, ասենք, վոյաժները Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, եւ սա պատիվ չի բերում այսօրվա քաղաքական մեծամասնությանը,
Եվ այսօրվա պարլամենտին սա մեր բոլորիս խայտառակություն ու ամոթներ։ Եվ ես հույս ունեմ, որ բոլոր դեպքերում մենք դասեր կքաղենք այս իրավիճակից, եւ ես գտնում եմ, որ այս դժգույն մտնոլորտը ցրելու համար յուրաքանչյուրս պետք է ստանձնի որոշակի պատասխանատվություն Հայաստանի Հանրապետությունը որակապես այլ իրավիճակ քաղաքական այլ օրակարգ ձևավորելու համար։ Զարմանալի է, որ վարչապետի ներկայությունը անգամ պատգամավորներին չստիպեց, որպեսզի զսպվածություն ցուցաբերեն։ Միջադեպից հետո, երբ որ սկսվեց արդեն իստը, Էդմոն Մարոկյանը միջադեպի մեջ ճակերտներում մեղադրեց հեղափոխության առաջնորդին, նշելով, որ միջադեպը հենց հեղափոխության առաջնորդի խնդիրն է։ Իհարկե, նաև իրենց խնդիրը, բայց մեծամասամբ վարչապետինը։ Դուք համամիտ եք այդ կարծիքին։ Գիտեք, բոլոր դեպքերում այդ քաղաքական իշխանության մեծամասնության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը, բոլորի համար ակնհայտ է, եւ նրա դերն ու անձը էական, եթե չասեմ առանցքային է եղել այսպիսի ֆորմատով, այսպիսի պատկերով ազգային ժողով ունենալու համար։ Ինձ համար ցավալին այն է, որ ազգային ժողովում հարցերը լուծելու այսպիսի անգամ մենք մղձավանջային երազում ես չէի կարող պատկերացնել, որ հնարավոր էր այս ազգային ժողովում այսպիսի գործընթաց, որովհետև գիտեք ինչ, ով Նիկոլ Փաշինյանը այնպիսի դպրոց է անցել քաղաքական, այնպիսի պարլամենտներում, այնպիսի որակական կազմ ունեցող պարլամենտներում, այնպիսի բոցաշունչ ելույթներ ունեցել Նիկոլ Փաշինյանը, որ բոլորը դրսում ծափահարել են Նիկոլ Փաշինյանին։ Եթե դուք պատկերացնում եք այդ նույն ընկալմամբ Նիկոլ Փաշինյանի ամեն մի ելույթից հետո, ասենք ինչ-որ մեծամասնության պատգամավորներ փորձ անեին, ասենք բռունցքով հարցեր լուծել Փաշինյանի հետ։ Այհենց սրանով պետք է Փաշինյանի ղեկավարած քաղաքական մեծամասնությունը տարբերվի այլ իշխանության, այլ իր նախորդներից։ Այհենց այս իրողությունները նկատի ունենալով քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները պետք է իրենց հաշիվ տան իրենց ղեկավարի անցած քաղաքական դպրոցի մասին, եւ հետո սա, ինչպես ճիշտ ասաց, ճիշտ արձանագրեց Փաշինյանը, սա ընդհանուր առմամբ առաջին հերթին այո իր պարտությունն է, եւ երկրորդը հասարակության պարտությունը, որովհետեւ հարգելի աննա, գիտեք ինչ, հենց տարածությունն այսօր լրանում է Փաշինյանի վարչապետ ընտրվելու երկրորդ տարին, եւ ես կուզենայի, որ մենք որոշակյուրեն նաեւ հանդրագումարի բերեինք նաեւ այս երկու տարին, այս երկու տարվա պատասխանը կամ գնահատականը տալու համար մենք պետք է մտովի հետ գնանք 2018 թվականի մայիսի 8 եւ փորձենք յուրաքանչյուրս ինտերես մեզ հարց տանք, թե մենք ինչպիսի պետության ձևավորման ստեղծման համար ենք դուրս եկել փողոց, ինչպիսի պահանջներ ու ակնկալիքներ ունենք, արդյոք փոխվել է մեր կյանքի որակը վերջի երկու տարվա ընթացքում, թե ոչ, այս հարցերի պատասխանները պետք է տրվեր։ Հիմա այսօրվա այս տխուր խայտառակ իրողությունը լուրջ մտորումների տեղիք է տալիս, որ յուրաքանչյուրս մտովի փորձում ենք վերաիմաստավորել անցած երկու տարին, հասկանալու համար, թե ինչ ակնկալիքներ ունեին, երբ 2018 թվականի վարչապետ Փաշինյանը ընտրվում էր Հայաստանի Հանրապետության վարչապետ, եւ նրա ղեկավարած համաժողովրդական շարժումը ուղղակի հեռացրել էր նախորդ քաղաքական ռեժիմը, որի հրաժարական ներկայացնելու հերացումը ես համարել եմ պատմական անհրաժեշտություն, եւ ես ծափահարել եմ այդ համաժողովրդական շարժումը, բայց նաեւ ունեցել եմ բովանդակային այլ ակնկալիքներ, որ ես կունենամ որակապես այլ պետություն եւ հասարակություն, որտեղ կգործեն օրենքները, որտեղ պատասխանատվության անխուսափելիության սկզբունքը կիրառելի կլինի բոլորի համար, որտեղ իրավունքի գերակայության հիման վրա կառուցվող եւ հասարակական հարաբերությունները կարգավորվող մենք կյանք կունենանք, հասարակ մասին է խոսքը։ Պարոն Մարոկյան, տեսանք, որ Էդմոն Մարոկյանին հարվածներ հասցրեցին ինքնակայական երկու պատգամավոր, իհարկե մեկի պարագային Էդմոն Մարոկյանն ասաց, որ դա հարված էր մեջքից, եւ իսկապես տեսանյութում դա երևում էր, մյուսի պարագային կրկին հարված կար, սա բռնություն է պատգամավորի նկատմամբ, դուք համաձայն եք, որ այն պետք է քաղաքական գնահատական եւ նաեւ քաղաքական հետևանք ենթադրի։ Գիտեք, անգամ եթե ես չասեմ, դա բոլորի համար տեսանելի է, որ թե ինչ է կատարվել, անունը ինչ ուզում եք դրեք, այո, դա բռնություն է, դա բռնություն է իր դրսևորման ձևով, անկախ նրանից Էդմոն Մարոկյանի կողմից կլինի կամ որևէ այլ պատգամավորի կողմից կլինի, ընդհանուր առմամբ բռնության տարբեր դրսևորումներ կան։ Ես այսօրվա, եթե ստեղծված իրավիճակը եւ իրադարձությունները, եթե մեկ կամ երկու բառով բնորոշելու կլինեմ, դա մեր քաղաքական
համակարգի կամ քարտեզի վրա գտնվող ուժերի, որոշում կայացնող ուժերի հավաքական խայտառակություններ։ Այդտեղ ես չեմ ուզում որևէ մեկին տարանջատել Էդմոն Մարուկյանը ինչու իջավ ամբիոնից, դրան նախորդող հարգարժան բակեն։ Իհարկե, իհարկե, մեկը այստեղ չի կարող որևէ մեկը, այսպես ասած, զերծ մնալ պատասխանատվությունից։ Հավաքական քաղաքական պատասխանատվության խնդիր կա, եւ հետո այդ մշակույթի ձևավորման, ընդհանրապես պարլամենտում այդ մտոլորտի ստեղծման համար ես մեղքի բաժին ունեն ինչպես մեծամասնությունը, այնպես էլ փոքրամասնությունը։ Եւ հետո գիտեք ինչ, հասկանալի է, բոլորիս համար էլ տեսանելի է, որ պարլամենտում այսօր գտնվում են մարդիկ, որոնց գերը կշռող մեծամասնությունը քաղաքական մտքի տեր չեն։ Նրանք հայտնվել են պարլամենտում կամ ներողություն պետք է իրեն իրեն անուններով կոչել, կամ Նիկոլ Փաշինյանի կամ Գագիկ Ծառուկյանի կամ Էդմոն Մարուկյանի անհատական, ուրեմն անձան, այդ անհատական հատկանիշների շնորհիվ չլինեին այդ երեք անձինք, այդ պարլամենտի 90% այնտեղ անելիք չուներ բացարձակապես։ Այնտեղ ոչ քաղաքական միտք կա, ոչ քաղաքական միտք է գեներացում, որ բովանդակային արմը, ոչ էլ ինստիտուցիոնալ իրենց գործառույթներից բխող պատրաստի պրոֆեսիոնալ կադրեր կան, այսինքն որ կարող են օրենսդիր աշխատանքով զբաղվել։ Մարդիկ են, ովքեր հանգամանքների բերումով հայտնվել են պարլամենտ։ Հիմա փոխանակ այդ մարդիկ կարողանան քաղաքական մշակույթ զարգացնեն, որը հարիր կլինի իրենց քաղաքական ուժերին, իրենց անցած ճանապարհին, իրենց պատկերացումներին եւ ամենակարևորը հասարակության պահանջմունքներին եւ ակնկալիքներին իրենք ինքնա ոչնչացման ուրեմն կուրսն են ընտրել, գիտեք ինչ, բայց դա արդեն իրենց ընտրությունն է։ Ես դες վստահեցնում եմ, որ այս իրողություններից օգտվելու են մարդիկ, անհատներ, ուժեր, ովքեր փորձելու են նոր որակ բերել քաղաքական դաշտ, ովքեր փորձելու են պատասխանատվություն ստանձնել, ովքեր փորձելու են կլինեն այդ մարդիկ, օրինակ նման պատասխանատվություն կարծես թե Վանեցյանն է ուզում իր ուսերին վերցնել, նա վերջին հարցազրույցներից մեկում ասել էր, որ մեջբերում եմ, հիմնովին մերժում է հակահեղափոխականների ու հեղափոխականների, հների ու նորերի, սևերի եւ սպիտակների բաժանումը եւ իրենք բերելու են խաղի նոր եւ հստակ կանոններ, հիմնված իրավունքի գերակայության, հանրային համերաշխության, փոխադարձ արգանքի եւ հանդուրժողականության սկզբունքների վրա։ Ձեր ասածը տեղավորվում է այս ամենի ենթատեքստում։ Վանեցյանի ֆենոմենը մի փոքր առանձնանում է հաշվի առելու մի քանի պարամետրերով։ Նախ, Վանեցյանը չունի քաղաքական անցած ճանապարհ կամ քաղաքական կենսագրություն հասկանալի պատճառներով, նա կադրային սպա է եղել եւ զինվորական ազգային անվտանգության ծառայությունում երկար տարիներ, ուղղակի հարյուրավոր սպաների նման իրականացրել է ծառայություն իր առանձնահատկություններով։ Նա հանգամանքների բերումով հայտնվել է հեղափոխության, այսպես ասած, Օլիմպոսում 2018 թվականի մայիսին, իսկ վերջերս պարզվեց, որ այդ հանգամանքներից մեկը Միշիկի ընկեր լինելու հանգամանքն է պայմանավորված, եւ իմ համար իսկապես տարակուսելի է, երբ որ գործող քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ արդեն բաց էի, բայց հայտարարում եմ, որ Վանեցյանը եղել է Միշիկի ընկերը, դեպքում հարց է առաջանում, եւ ես այդ հարցը ուզում եմ ձեր հեռուստաընկերության միջոցով դիմել հենց քաղաքական մեծամասնությանը եւ անձամբ երկրի վարչապետին, որ պարոն վարչապետ, ինչ գործուներ Միշիկի ընկերը դառնալու ձեր կողմից նշանակվելու ազգային անվտանգության ծառայության տնօրեն, հետեւաբար իսկապես ինձ համար տարակուսել է, եւ երկրորդը բնականաբար Վանեցյանը քաղաքացի է Հայաստանի Հանրապետության եւ իր իրավունքն է ձևակերպել քաղաքական հավակնություն, կապրենք կտեսնենք թե որքանով այդ հավակնությունը արդարացված կլինի եւ որքանով ինքնուրույն կլինի, որովհետեւ այն քաղաքական օրենտացիան, որն այսօր դրսեւորվում է Վանեցյանի շուրջ կամ Վանեցյանի կողմից, ինձ առերևույթ հիմք է տալի արձանագրելու այդ օրենտացիան քաղաքական բոլորովին այլ ուրեմն շտրիխները իր մեջ պարունակում քաղաքական, բայց կապրենք կտեսնենք յուրաքանչյուր քաղաքացու իրավունքն է ձևակերպել իր քաղաքական հավակնությունները։ Պարոն Նորիկյան, Արթուր Վանեցյանի հատուկ քնչական ծառայություն էին կանչել Միքայել Մինասյանի այդ հայտնի հայտարարության մեջ առած պնդումների հիմքով, ինչ զարգացում սպասել այստեղ։ Գիտեք, այն ինչ ասում է Միքայել Մինասյանը, դրանք առերևույթ քրոնեմ պատժելի արարքներ են, այսինքն ինչ ասում այդ անձը։ Այդ անձը ասում է հետևյալը, որ երկրի ազգային անվտանգության ծառայության տնօրեն ինձ եկել է ասել է, կլորի գումար կբերես կմուծես ու խելոք կմնաս, Հայաստան չես գա ու այսպես ասած հանքերական հետապնդման չես ունենա։ Այսպիսի քաղաքական կոռուպցիայի բացայ դրսևորում հնարավոր չէ պատկերացնել։
Սա ոչ միայն քաղաքական կոռուպցիա է, պայմանավորվածություն, որտեղ կոռուպցիան մեր հանրային ընկալման մեջ դիտարկվում է, մենք փող տվեցին, փող ստացանք, դա կաշառքն է։ Կոռուպցիան առավելևս քաղաքական կոռուպցիան առավել վտանգավոր է իր դրսևորման ձևերի մեջ։ Բայց հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետության դեսպանը, թեկուզև պաշտոնատող դեսպանը, անում է պատասխանատու հայտարարություն, որ երկրի ազգային անվտանգության ծառայության գործող տնօրենը հանդիպել է իր հետ եւ իրեն առաջարկություններ արել, որոնք իմ խորին համոզվում քրեորեն պատժելի արարքներ են, եւ անկախ նրանից ով կլինի այսօր հատուկ հնչական ծառայության տնօրենը կամ վաղ ով կլինի եւ ով կլինի քաղաքական իշխանության ղեկավարը, այսպիսի պատասխանատու հայտարարություններին պետք է տրվի համապատասխան իրավական գնահատական, բայց քանի որ ես չեմ տիրապետում այդ ամբողջական տեղեկատվությանը ծավալին, նյութերին, ես չեմ կարող ասել, թե կոնկրետ ինչ առերևույթ հանցագործության կատարման մասին է խոսքը, կապրենք կտեսնենք։ Պարոն Նորկյան, բայց եթե ընդունում ենք, որ սա իսկապես մեծ քաղաքական կոռուպցիա է, եւ տեսակետներ կան, որ Վանեցյանը, ոչ միայն տեսակետներ կան, այլ ինքը Վանեցյանն ասում է, որ ինչ էլ եղել է, վարչապետի գիտությամբ է եղել։ Վարչապետն այն անձն է, որ այսքան ժամանակ պայքարել է համակարգային կոռուպցիայի դեմ եւ ամենամեծ պայքարողներից մեկն է եղել։ Ոնց է հնարավոր, որ ամենացայտուն, այսպես, կոռուպցիայի դեմ պայքարող անձը կարող է ինքը քաղաքական կոռուպցիայով զբաղվել։ Ես դա եմ ասում, ես չեմ տիրապետում այն տեղեկատվությանը ամբողջությամբ, որ հնարավորություն ունենամ արձանագրելու։ Հնարավոր է, որ այդ ամբողջ տեղեկատվության մեջ մենք չենք տիրապետում այնպիսի նրբությունների, որոնք շոշափում են ամբողջական ցիկլը, վարչապետի անունից է արվել, վարչապետի համաձայնությամբ է արվել, բոլորովին այլ խոսակցություն է տեղի ունեցել, հնարավոր է, որ դա շանտաժ է, հնարավոր է, որ դա սադրանք է, հնարավոր է, որ դա քաղաքական պատվեր է, ես չեմ կարող ասել։ Հենց սրա մասին եմ ասում, որ մեր խնդիրն է առերևույթ արված հայտարարությունները քրեորեն պատժելի արարքներ են, բայց արդեն երբ որ տեղափոխվում ենք իրավական հարթություն, արդեն իրավապահ մարմինների խնդիրն է մանրամասը վերլուծել իրավիճակը, հիմքերը, նախադրյալները, այդ հայտարարությունների համար հիմք հանդիսացած փաստական իրողությունները եւ բացահայտել վերջնահարցում ճշմարտությունը։ Ինձ համար իրավունքի գերակայության հիման վրա կառուցվող եւ ապրող հասարակական հարաբերություններում սահմանադրականության հասարակության պայմաններում որևէ նշանակություն չունի շարքային գնպանահատն, օրենք խախտում, թե երկրի վարչապետը, ազգային անվտանգության ծառայության տնօրենն է զբաղված ենթադրյալ քաղաքական կոռուպցիայով, թե պաշտոնաթող դեսպանը։ Այս սրա համար է տեղ ունեցել այս հեղափոխությունը, այս սրա համար է տեղ ունեցել, որ ամեն ոք պատասխան տա իր արածի համար։ Այս սրա համար եմ ես մշտապես իմ բոլոր հրապարակային հայտարարություններում, նաև հետագայում, եթե կլինի ավելի կոնկրետ դրսևորում, ինչ-որ որոշակի գործունեություն ծավալելու համար, ես ինքս հենց իմ պատկերացումները կառուցել եմ այդ արդար հասարակության, արդար Հայաստանի, ուրեմն գաղափարի շրջանակներում, որ խորապես ես համոզված եմ, որովհետև մեր հասարակությունը այս տարիներ շարունակ, հետանկախության Հայաստանում 30 տարի շարունակ, մենք մշտապես, մեր ժողովուրդը մշտապես ուղղակի դժգոհ եղել արդարության բացակայությունից, անարդարության զգացումը ուղղակի խեղդել է մեր փոքրիկ հայրենիքը, 100 հազարավոր քաղաքացիներ անարդարության ցասումից դրդված լքել են, դարձել են ուրեմն օտար երկրների հպատակներ, թողել են հայրենիքը եւ արդարության պակաստը միշտ բերել, հասցրել մեզ այսօրվան։ Եւ եթե դուք կնկատեք, վերջի 3-4 օրերի ընթացքում ազգային ժողովում տեղի ունենում ուրեմն ազգային կառավարության 2019 թվականի կատարողականի հաշվետվությունը ազգային ժողովին, ասել է թե հանրությանը, եւ տեսեք վարչապետի մակարդակով խոստովանվում է, որ վերջի 2 տարվա ընթացքում դատա իրավական համակարգում կոռուպցիայի դեմ պայքարում ուղղակի տեղի ունեցել տապալու։ Այսինքն, հիշում եք, հարգելի Աննա, 2 տարի քանի անգամ ենք մեր հաղորդումներում ենք անդրադարձել սաբոտաժ ժին դատա իրավական համակարգին, քրեական հետապնդման իմիտացիաներին, կոռուպցիայի դեմ պայքարի ձևական բնույթին, եւ շատ լավ է այսօր, եւ ես անկեղծ ասած ոչ թե այսօր չարախնդում եմ, ոչ թե այսօր ուրախանում եմ, որ այսօր վարչապետ Փաշինյանն է խոստովանում, որ մենք ճիշտ ենք, որ ես 2 տարի շարունակ հրապարակավ իրեն զգուշացրել եմ, որ դատա իրավական համակարգում խնդիր ունենք,
կոռուպցիայի դեմ պայքարում խնդիր ունենք, հայտի անձանց փախուստերի վերաբերյալ խնդիր ունենք, որ դա Հայաստանի Հանրապետության արժանապատվությունն է, պարոն վարչապետ, ինչ է նշանակում երկրի գլխավոր, նախին գլխավոր դատախազը, որ այսօր ունի մեղադրյալի դատավարական կարգավիճակ, Մոսկվաներից հաթաթ է տալիս, այ քեզ բան, սա մեր ամոթն է, մեր խայտառակությունն է, եւ եթե Հայաստանի Հանրապետությունը այս շատ արագ քաղաքական իշխանությունը շատ արագ հետևություններ չանի այս ամենից տեսեք դուք խոստովանում եք չէ որ դուք դատա իրավական համակարգը տապալել եք պրավալ եք տվել ձախողել եք շատ լավ հիմա ցույց տվեք թե ինչ եք անելու եւ ինչպես եք այդ ձախողման դեմը կասեստելու սրա մասն է խոսքը ինչեւ հիմա փախուստների դուռը չեն կարողացել փակել նույն Գուրգեն Խաչատրյանը հետախուզում է հայտարարվել նրա նկատմամբ ու արդեն փախուստի հիմա գիտեք ինչ սա եթե ես առաջ ասենք երբ որ Արամ Հարությունյանը փախավ ես մտածում եմ լավ ինչ որ անձեռնմխելիության էլեմենտներ են օգտվել, օգտվել են այդ հանգամանքից։ Հետո Միրան Պողոսյանն էր, հետո ինչ որ պարզվեց Սյունիքի նախկին հայտի լիցկա մակարոնով մարսպետը, հետո էլի մենք Միքայել Հարությունյանը նախկին պաշտպանության նախարար։ Ես զգաստացա, երբ որ դատավոր Սամվել Ուսունյանը հնարավորություն ստացավ Հայաստանից դուրս գալու համար։ Ես մինչև այդ մտածում էի, որ սա կարող է պաթականություն լինի, որ սա կարող է ինչ-որ ամփոփություն լինի, որ սա կարող է պրոֆեսիոնալիզմի պակաս լինի։ Սամվել Ուսունյանից հետո ես ստափվեցի, որ ոչ, այստեղ ինչ-որ ներքին սաբոտաժային խնդիրներ կա։ Այս վերջի դեպքից հետո ամբողջովին զգաստացա հասկանալով, որ սա ոչ նայ, սա կանխամտածված դավադրություն է Հայաստանի Հանրապետությունում իրականացվող օրինականության վերականգնման գործընթաց։ Այդ գործընթացը, ուրեմն, իրավապահ համակարգի տարբեր շտրիխների, ուրեմն օղակների միջև փոխգործակցության հետևանք է եւ բայց նաեւ ասեմ դες որ սա քաղաքական պատասխանատվությունը բոլոր դեպքերում երկրի քաղաքական իշխանությանն է եւ ինքը պարտավոր է ձեռնարկել համապատասխան միջոցներ այլ այս իրավիճակը շփկելու համար չստացվի հետո պարզ ասում եմ հիմա տեսեք ուղղակի արդեն էլ կարծում համբերության բաժակը սպառվել չստացվի հետո որ մենք մի 6 ամիս 7 ամիս հետո իմանանք որ գործող իրավապահ համակարգի այս մի ղեկավարն էլ մի մեկ ուրիշի հայտնի ընկերն է ասենք այն մի ղեկավարն էլ մի ուրիշի մանկության ընկերն է եղել չստացվի այսպես զգուշացրել ենք ճիշտ ժամանակին մեր մտահոգությունները բարձրացրել ենք, ձեզ ուղղակի հրապարապակով ցույց տվել ենք այն վտանգավոր տեղերը, բարի լինեիք հետևություններ կատարեք, եթե դուք հետևություններ չեք կատարել ու չեք կատարում նաև ձեր իսկ խոստովանած սխալներից, այդ դեպքում մենք հետևություններ կկատարենք։ Պարոն Նորիկյան, Քոչարյանի դատավարությունն է սկսվել, այն մոտավորապես 1 ամիս տեղի չի ունեցել մայիսի 8-ին էր նշանակված, այսօր այդ դատավարությունն է, որտեղ միջնորդությունն է ներկայացված նախկին վարչապետերի, այդ թվում Կարեն Կարապետյանի, ով Ռուսաստանից է եկել Հայաստան, իմիջիայլոց ասում են, որ նա կարող է քարոռիա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի նիստին էլ ներկայանալ, պատասխանել նրանց հարցերին, բայց դա թողնենք։ Ինչ եք կարծում Քոչարյանի դատավարության այս նիստը ինչպիսին կլինի և արդյոք հնարավոր է, որ նախորդը հիշում ենք նախագահների միջնորդության ժամանակ նրան ազատ արձակեցին։ Այս դեպքում հնարավոր է, որպեսզի պաշտպանների բողոքը բավարարվի։ Տեսեք, դա ոչ թե պաշտպանների բողոք է, այլ վստահություն ունեցող, այսպես որովհետև քրեական դատավարության օրենսգիրքը այդպեսի սահմանում է տալիս, որ վստահություն ունեցող անձի կողմից ներկայացվում է երաշխավորություն, եւ եթե դատարանը հանգի հետեւության, որ այդ երաշխավորություն ներկայացնող, վստահություն ներկայացնող երաշխավորի միջնորդությունը հիմնավոր է, բնականաբար կամ կբավարարվի այդ միջնորդությունը, կամ կմերժվի։ Բայց գիտեք ինչ, ես բազմաթիվ անգամներ առիթ եմ ունեցել հրապարակավ արձագանքելու Քոչարյանի գործի, թե նրբություններին, թե բովանդակությանը, թե ելքին, թե հնարավոր ուրեմն վերջաբանի կամ առաջադրված մեղադրանքների էությանը։ Այս փուլում ինձ համար բացարձակապես նշանակություն չունի, թե ինչ խափանման միջոցի ուրեմն կիրառման տակ գտնվի Ռոբերտ Քոչարյանը, որովհետև նա վերջի 2 տարվա մեջ 2 անգամ ազատ է արձակվել, չէ՞, 5-6 ամիս մնացել է ազատության մեջ, բայց նրա դատավարական կարգավիճակը չի փոխվել, իսկ նա շարունակել է մնալ միջդատական վարույթում որպես մեղադրյալ, իսկ արդեն դատական գործի քննության վարույթում որպես ամբաստանյալ։ Հիմա ամբաստանյալ
Քոչարյանը այս դատավարական պրոցեսում խափանման ինչպիսի խափանման միջոց կիրառված կլինի նրա նկատմամբ, ինձ մեծ հաշվով շատ քիչ է հետաքրքրում, ինձ հետաքրքրում է վերջնական դատական արդյունքում Հայաստանի Հանրապետության անունից հրապարակվող դատական դատավճռով Ռոբերտ Քոչարյանը պատասխանատվության ենթարկելու է իրեն մեղսագրվող արարքների համար, թե ոչ։ Տեսեք, ես ձեր ուշադրություն եմ հրավիրում հենց այս գործող դատա իրավական համակարգի ճգնաժամի մասին։ Ռոբերտ Քոչարյանի մեղադրանք է առաջադրվել 2018 թվականի հունիսի 26-ին կամ 7-ին։ Մեկ ամիս հետո 2 տարին լրանալու է, մենք դեռևս դատաքննությունը չենք սկսել։ Սա տապալում չի։ Այսինքն, կներեք, կարող է 55 տարեկան ես պետք է դառնամ, որ Ռոբերտ Քոչարյանի դատավճիռը վերջանա։ 10 տարի է անհրաժեշտ, 15 տարի է անհրաժեշտ, 20 տարի է անհրաժեշտ։ Այսինքն, սրանք էինք ասում, որ սաբոտաժ է իրականացում, որտեղ ինչպես Ռոբերտ Քոչարյանի, այնպես էլ մնացած հայտնի այլ անձանց գործերով իրականացվող քրեական հետապնդման պրոցեսներում տեղի ունեցել այնպիսի փնթի դատավարական գործողություններ, որոնք բերել հանգեցրել են այսպիսի ճգնաժամի առաջ։ Այն պայմաններում, որ իմ խորին համոզմամբ հիմա պետք է արդեն դատավճիռ հրապարակված լիներ Ռոբերտ Քոչարյանի գործով, Մանուել Գրիգորյանի գործով, այն մնացածների գործով, սա է տապալումը։ 2 տարի մենք ժամանակ ենք կորցրել Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը կալանավորումն ընտրենք, թե երաշխավորության բաց թողեն, գրավ կիրառեն, թե չկիրառեն։ Եղբայր, հիմա արդեն Ռոբերտ Քոչարյանի գործով պետք է հրապարակված լիներ մեղադրական դատավճիռը եւ բոլորիս համար պետք է պարզ լիներ։ Այդ մարդը ստացել է առանձնապես խոշոր չափերի կաշառ, թե ոչ։ Այդ մարդը կատարել է սահմանադրական կարգի տապալում, թե ոչ։ Դրել ենք մի ամբողջ պետական ինստիտուտների ռեսուրսներ մսխում ենք, որովհետև ոստիկանությունը, ԱԱՑ-նա, դատարաններնա, հիվանդանոցներնա, տարբեր քրեակատարողական հիմնարկները, միջոցները 2 տարի շարունակ մսխում են եւ դեռ չենք հասել դատաքննության, այսինքն նախնական դատական նիստը չի ավարտվել եւ մենք չենք անցել դատաքննությանը։ Ավելի պարզ ասած, իրավաբանները սա հասկանան, Ռոբերտ Քոչարյանի գործով դեռևս դատախազները մեղադրական եզակայությունը չեն հրապարակել դատականիստուն, որպեսզի պարզ լինի, թե մարդուն ինչու է մեղադրում, ինչ մեղադրանքներ են առաջադրված։ Սա է մեր երկրի դատաիրավական համակարգի խայտառակ պատկերը։ Սահմանադրական դատանի հարցն առաջիկայում կլուծվի, կարծում եք, թե ոչ։ Ինչ նկատի ունեք լուծել։ Հանրաքվեի ուրեմն ժամանակավոր հետաձգումը պայմանավորված է երկրում հայտարարված արտակարգ դրության ռեժիմով։ Արտակարգ դրությունը վերջնաժամկետը մայիսի 14-ին է լրանում։ Անկեղծ ասած, ես չգիտեմ, թե կառավարությունը ինչ որոշում կկայացնի պայմանավորված կորոնավիրուսի ուրեմն հետագա ընթացքով եւ զարգացումներով արդի։ Եթե կառավարությունը որոշեց արտակարգ դրության ժամկետը երկարացնելու, բնականաբար արտակարգ դրության պայմաններում Հայաստանի Հանրապետությունում չի կարող տեղի ունենա հանրաքվե։ Իսկ եթե հանրաքվե տեղի արտակարգ դրության ժամկետը չերկարացվեց եւ մենք մտանք բնականոն ուրեմն փուլ մեր կյանքի, բնականաբար արտակարգ դրության ռեժիմի ավարտից հետո 50-րդ կամ 60-րդ օրը պետք է տեղի ունենա հանրաքվե։ Այսինքն հարցը կարող է նաեւ ազգային ժողովի դիրույթում լուծվել, եթե երկարացվի։ Ոչ, հանրաքվեն չեղարկված չէ եւ այդպիսի սահմանադրական մարմին գոյություն չունի, որ սահմանը նշանակված հանրաքվեն չեղարկի։ Հանրաքվեն ազգային ժողովի կողմից կարող է իրականացվել մի պայմաններում, եթե հայտարարված հանրաքվեն չկայանա, այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովը հանրաքվեի արդյունքների հիման վրա հանրաքվեի մասին սահմանադրական օրենքով, ինչպես նաև ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքների իրավակարգավորումների համատեքստում հանդես գա համապատասխան հայտարարության, որ հանրնշանակված հանրաքվեն չի կայացել, համապատասխան ձայներ չստանալու կամ մասնակիցների անհրաժեշտ թվով ընտրական տեղամասեր չայցելելու պատճառով, կամ տեղի ունեցել այնպիսի խախտումներ, որոնք ազդել են հանրաքվեի արդյունքների վրա, քանի դեռ նշանակված հանրաքվեն չի համարվել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից անվավեր կամ չկայացած, ազգային ժողովը չի կարող իր որոշմամբ ուրեմն լուծել սահմանադրական դատարանի խնդիրը, անդամների խնդիրը, քանի որ
Հայաստանի Հանրապետությունում չկա այն սահմանադրական մարմինը, որը անվավեր կարող է ճանաչել ազգային ժողովի կողմից նշանակված հանրաքվեն։ Ամփոփենք, պարոն Օրիկյան, կարճ հաշվի առնելով, թե ինչպիսի իրավիճակ է ստեղծված, այսօրվա միջադեպն էլ հաշվի առնելով, ինչպես նաև ձեր խոսքում նշեցիք, որ մտքի ճգնաժամ կա քաղաքական մտքի, ելքը ո՞րն է։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, այնուամենայնիվ ես երկար մտորումների արդյունքում հանգում եմ այն հետևությանը, որ մեզանից յուրաքանչյուրից կախված է շատ բան։ Յուրաքանչյուրից պետք է ձևավորենք այնպիսի քաղաքացական խիզախություն և ստանձնենք պատասխանատվության մեր չափը, որը հնարավորություն կտա փոխելու մեր կյանքի որակը ավելի լավը։ Ստեղծված իրավիճակը ստիպում է նաև որոշում կայացնել քաղաքական գործունեությամբ զբաղվելու համար։ Ես չեմ բացառում, որ առաջիկայում հանդես կգամ իմ ընկերների հետ նման ախաձեռնությամբ, չբացառելով քաղաքական գործունեությամբ զբաղվելը, հավակնելով աջակցել, ուրեմն նպաստել Հայաստանի Հանրապետությունում քաղաքական օրակարգի, այնպիսի օրակարգի ձևավորմանը եւ այնպիսի որակական փոփոխությունների ներդրմանը, որը հնարավորություն կտա մեր երկրին ավելի զարգացած, ավելի քաղաքակիրթ, ավելի դինամիկ զարգացող պետություններին շարքին դասելու համար։ Հետևաբար այս առումով գտնում եմ, որ կարծում եմ, որ մենք ուղղակի իրավունք ունենք խոսապել մեզ բաժին ընկած պատասխանատվությունից եւ նաեւ այս իրավիճակը ելնելով ստեղծում եմ մտահոգություններ, ես կուզենեի մի բառ շատ կարևոր միտք արտահայտել, որ նաև տեսնելով, որ քաղաքական օրակարգի կամ բացակայության պայմաններում նախկին քրեոլիգարխիկ համակարգի լեզուները երկարել է, իսկ արդեն իսկ նրանք չեն հակցնում, որ հավակնում են դառնալ գործող քաղաքական իշխանության այլ ընտրանքը, այս ամենը մտորում է ստեղծել այնպիսի մի իրավիճակ, երբ ուղղակի նախորդ քաղաքական ռեժիմի եւ նրա սատելիտների քաղաքական վերադարձը որևէ ձևով պետք է բացառվի, իսկ դա նշանակում է քայլ անել, ստանձնել համապատասխան պատասխանատվություն, առավել ավելի լավ որակի քաղաքական դաշտ ու համակարգ ստեղծելու համար։ Տեսնենք։ Նորիկյանը քաղաքականության մեջ, ինչպես կասեմ, ոչինչ չի բացառվում։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս փաստաբան Նորայր Նորիկյանն էր։ Այսքանը։